Martas kësvace, tesnen gjev spasenk, spasenk kapu tankyunum Taron Solomonyan e karmirum Azerbaijanci Nasradin Mamedove. Ոգևորությունը դալի ճմշատ է այստեղ հատուկ գոտում նաև ադրբեջանցի բռնցքամարտիկներն են, որոնք փորձում են իրենց բողավոցներով ոգևորել մարզիկին, բայց կարծում եմ մարզասերները ավելի պետք է ոգևորեն Տարոնին, այս ազգանունը բռնցքամարտի սիրարների համար շատ հայտնի է, 2009 թվականին այս նույն ռինգում նրա ավակ եղբայրը Կորյուն Սողոմոնյանը հրճակվեց աշխարհի պատանիների չեմպիոն եւ հետեւենք բավական հաջող սկսեց մարտը առանց հետախուզման, երկու բրոնզկամարտիկներն էլ պայքարի մեջ մտան, մեկ րոպե անցավ արդեն դրա հավասար պայքարը ռինգում, ոգևորվել է պետ Տարոնին, ոգևորել նաեւ մարզասերներ, այո լարվածությունը այնքան մեծ է, որ երբեմն ես մոռանում եմ, որ ռեպորտաժ եմ արում եւ ավելի հաճախ փորձում եմ հասկանալ ինչ է կատարվում դիտելով, բայց կարծում եմ նրանք, ովքեր հեռուստաէկրանի առջև նստած են, դիտում են, որ Տարոնը այո միավորներ է վաստակում, 1 րոպե 16 վայրկյան առաջին ռաունդը ավարտին, բարեկամներ հետևենք. Սա այսօրվա 4-րդ մենամարտն էր օրվա, Տարոնը հրաշալի անցկացրեց ձախ աչարվածները, նպատակին հասավ, այո կարել է շարնակել եւ չթուլացնել, զգոն պետք է լինել, ադրբեջանցիները 6 մարզիկով են եկել Երևան, 6-ն էլ բավական ուժեղ եւ կարծում եմ նրանք հասկանում են այն հոգեբանական պահը, որ կարող է ազդել նրանց վրա, ուստի որոշել են Հայաստան գալ միայն բարձրակարգ մարզիկներով, նրանց համար սա երևի ցավալի պահը վիճակահանության այս պահն էր, որ հենց առաջին մարտը, առաջին մենամարտը հայ բռնցքամարտիկի հետ Տարոնը բավական այո միավոր վաստակեց ձախ հարվածը, նպատակին հասավ, նորից կարել է Տարոն շարունակել է պետ ոգևորվել եւ շարունակել, մի փոքր բարձրահասակ է մրցակիցը, հասկանում է, որ ճնշում կա նաև մարզասերների կողմից, Մամեդովը փորձում է հարվածից հետո անպայման հետ քաշվել եւ ժամանակ շահել, ավարտեց առաջին ռաունդը, բարեկամներ այժմ տեսնենք այո 7-5 հաշվով առավելությունը Տարոն Սողոմոնյանին է, հրաշալի անցկացրեց մեր բռնցքամարտիկը առաջին կեսը, առաջին 3 րոպեն, Դերենիկ Ոսկանյանը ցուցումներ է տալիս Մարշետ Սամվել Սողոմոնյանի հետ, միայն չթուլացնել, տեմպը շարունակել է պետք, նույն տեմպով, նույն ոգով, նույն ցանկությամբ, հիշիր Տարոն, բոլորը սպասում են այս հաղթանակին, ոգևորվել է պետք, մի փոքր ոգևորություն եւ մեծ ցանկություն, ասեմ, որ այս առաջին օրը, մեկնարկային օրը առաջին հաղթանակը գրանցեցին Ռուսաստանի ավակականի մարզիկները, 56 կիլոգրամ քաշային կարգում Մոհամեդ Ջաբրահիլովը կարողացավ հաղթանակ տանել եւ 17-7 հաշվով հաղթեց մրցակցին եւ առաջին հաղթանակը արդեն գրանցվել է, սկսվեց երկրորդ ռաունդը, երկրորդ 3 րոպեն, բարեկամներ հետևեն, շատ կարևոր այս ռաունդում միավորներ վաստակել, միավորների քանակը սիրողական բռնցքամարտում անչափ կարևոր է, կողային մրցաբարները էլեկտրոնային սեղմիչի միջոցով միավորները հրաշալի Տարոն Շանակին, տեսակ ձախ աչարվածը նպատակին հասավ եւ մրցաբարը այո նկատողություն, բանավոր նկատողություն տվեց, որ գլուխը ավելի բարձր պետք է մենամարտել, Մամեդովը թույլ չի տալիս Տարոնին ավելի ազատ գործել, անմիջապես գրկախառնվում է եւ բռնում նրա ձեռքերը,
Նորից միավոր, նորից միավոր վաստակես Տարոնը, շարնակել է պետ գրոհել, արված հրաշալ է, ձախ արվածը նորից նպատակին է հասնում, կեցես Տարոն։ Օգտագործում է բարձրասակ լիները, երկար ձերքերը և անմիջապես գրկախա, տեսնում եք, բռնում է նրա պարանոցից և թույլ չի տալիս, որպեսի գլուխը բարձր, բարձր գլուխը, հրել պետ չէ մրցակցին, սա է ռինգի մրցավարի զգուշացումը, նորից միավոր, այստեղ հարվածների փոխանակում եղավ, լավ էր, լավ էր, մեկ րոպե 15 վայրկյան ռաունդը ավարտին, չպետք է թողնել, չպետք է թողնել, որպեսի ակտիվանա, շարունակել է պետ, 3 րոպե այն շնչառությունը, որ պահում են մարզասերները, կարծում եմ պետք է Տարոնը օգտագործի նաև ինքը ոգևորվի, նրա մոտ երկրորդ շնչառություն պիտի բացվի, տեսնում եք, մի պատ թուլացրեց և միավոր բաց թողեց, 50 վարկյան, բարեկամներ, 50 վարկյան ռաունդ է ավարտին, միավոր էր, այժմ նկատողություն է ստանում Ամեդովը, շարնակել, շարնակել է պետ Տարոն, նորել շարնակել, նրա յուրականչուր հարվածից հետո մարզասերը ոգևորում է և անմիջապես կարող ես կրահել, թե ինչ է կատարվում ռինգում, ծնկով ինչ էր պետք այդ ծնկի հարվածը, լավ էր հարվածը նպատակին հասավ, այո նորից 8 վարկյան, միայն չթուլացնի, միայն չթուլացնի, վերջ ավարտվեց նաև երկրորդ ռաունդը բարեկամներ, հիմա տեսնենք թե 12-10, այո 12-10 մեր մարզիկի օգտին, այս ռաունդում կողային մրցավարները հավասար են գնահատել մրցակիցների ուժերը, 5-5, բավական հաջող ուսումնամարզական հավաք են անցկացրել մեր մարզիկները, Աբովյանում, Ծաղկաձորում, այնուհետև վերջինը Աբովյանում և զրուցելով տղաները հետ հասկացել ենք, որ բոլորն էլ շատ լավ մարզավիճակում են գտնվում և պատրաստ են այս մենամարտին, պատրաստ են աշխարհի առաջնությանը, մի փոքր, ընդամենը 3 րոպե Տարոն, ընդամենը 3 րոպե քեզանից պահանջում, մարզասերները ոգևորում են Տարոնին, կարծում եմ 3 ռաունդ դիմանալ և հաջող մարդ անցկացնելը նրա ուժերի սահմաններում է, ադրբեջանցին հասկանում է, որ պարտվում է, մի փոքր ավելի ոգևորվել է, տեսակ նկատողություն, ձերքով բռնեց և հարված կատարեց, մի փոքր արդեն կարծես թե հոգնել են մարզիկները, Տարոն սպասում ենք մի փոքր ակտիվացման, միավոր է հարկավոր, միավոր, միավոր է հարկավոր և կարծում եմ առաջին օրը մեզ համար պետք է շատ հաջող ստացվի, ինչ է նշան, միավոր է հանում, նկատողություն ադրբեջանցի մարզիկին ձերքով բռնելու համար, պաշտպանվել և իհարկե նաև չմոռանալ հարվածների մասին Տարոն, յուրաքանչյուր 1 րոպե 40 վարկյան բարեկամներ, մենամարտի ավարտին 3-րդ ռաունդն է, հիշեցնեմ, աշխարհի առաջնության, երիտասարդական առաջնության բեռինգում 56 կիլոգրամ քաշային կարգում առաջին մարտը մեր մարզիկներից անցկացնում է Տարոն Սողոմոնյանը, մրցակիցն է ադրբեջանցի Նասրադին Մամեդովը,
երկու ռաունդներից հետո 12-10 հաշվով հաղթում էր Տարոն Սողոմոնյանը։ 1 րոպե 15 վայրկյան, Տարոն ակտիվանալը պետք, մի թուլացրու։ Սա հոգնածության արդյունք է, մրցավարը հասկացավ, որ դիտավորյալ ադրբեջանցի բռնցքամարտիկը ծնկեց և ժամանակ է շահում հանգստանալու համար։ Վերջին ռոպեն, բարեկամներ, վերջին ռոպեն, Տարոն մի փոքր ակտիվ, Տարոն դալիճը պահանջում է, բարեկամներ, այսքան լարված երևի մենք չենք ունենա մենամար, տեսակ ծնկով հարված և մրցավարը զգուշացնում է նաև ադրբեջանցուն, բռնցքամարտը մի պա փոխարինեց քիքբոքսի, գուցե նա հենց այնտեղից է պայքարի այս ձևը ռինգում, կարող են նաև այսպես նրանք շարքից հանել մրցակցին, Տարոնը ոգևորվում է, մարզասերները նույնպես, 20 վայրկյան բարեկամներ, 20 վայրկյան և տեսնենք։ Ինձ թվում է այս ռաունդում կարմիավոր նորից գրանցեց աջ հարվածը, կողային հարվածը նպատակին է, նորից ծնկով հարված, մի թե կարել է, չի նկատում եզրային մրցավարը կենդ ռինգի։ Ռաունդը ավարտվեց, բարեկամներ, ավարտվեց, կարծում եմ արդարացվեց մեր սպասելիքները։ Այնուամենայնիվ դեռ պետք է սպասենք վերջնական արդյունքի երրորդ ռաունդը, մրցավարները գրանցում կկատարեն և վարկյաններ անց մենք իմանանք, թե ով է այս քաշային կարգում հաղթել։ Սողոմոնյան Մամեդով, ուշադրություն, Տարոն Սողոմոնյան, այո բարեկամներ, Տարոն Սողոմոնյանը հաղթանակ է տանում 18-12 հաշվով, կեցես Տարոն, կեցես, արդարացվեց մեր բոլորի սպասելիքները, առաջին հաղթանակ աշխարհի երիտասարդական առաջնությունում գրանցվեց։ Մի քիչ իր մոտ շտապողականությունը, լարվածությունը մեր հողում ադրբեջանցու հետ հաղթեց, միանշանակ հաղթեց, բայց ինքը կարող էր ավելի շատ լավ շատ հաղթել, բայց դա շատ մեծ բան էր, որ առաջի օրը հետո մեր տղաներն էլ տեսան, որ առաջի հաղթանակը մեզնից սկսվեց ու մեր տղաները բոլորն էլ հիմա ավելի հոգեբանական, ֆիզիկապես, դուխով, ոնց որ ասած, պատրաստ են հաջորդ մենամարտերին։ Դուք ռինգի այս կողմում հուզվում էիք։ Հա, շատ, անպայման, որովհետև գիտեք ոնց է, միշտ մարզիչները, ես կամ բոլոր մարզիչներն էլ հուզվում են, հատկապես են էլ, որ ադրբեջանցու հետ էր, այդ հուզմունքը ավելի շատ էր։ Պարտավորվածություն կար, որ ոքե իրավունք չունեի այստեղ պարտվելու, այն էլ ադրբեջանցի մարզիկին, ինձ որ գար Հայաստան կրերթար մի քիչ լավ չէր, պարտավորվածություն այդ էր, թե չէ լարվածություն չկար իմ մեջ, լարվածություն իրանց մեջ պետի լինի, իրանք եկել Հայաստան, թե հանդիսատեսիս, թե մեր կողմից ճնշված։